Իրենց գրքով այս տարվա հունվարի 1-ից բոլոր վարձու աշխատողները սկսել են վճարել 23%-ի չափով համահարթ եկամտահարկ։ Նախկինում համակարգը բազմաստիճան էր եւ կախված նրանից, թե որքան եկամուտ էր ստանում աշխատողը, նրա փոխարեն այդքան էլ հարկ էր վճարում գործատուն։ Մասնավորապես 150,000 դրամ ստացողները վճարում էին 23% եկամտահարկ, 150,000-ից մինչև 2 միլիոն ՀՀ դրամ ստացողները 28%, իսկ 2 միլիոն դրամից ավել եկամուտ ստացողները վճարում էին 36% եկամտահարկ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ վարձու աշխատողների 65%-ի եկամուտը չի գերազանցում 150,000 դրամը, իսկ 2 միլիոն դրամից ավել գումար հայտարարագրել է աշխատողների 0,3%-ը։ Ստացվում է, որ համահարթ եկամտահարկը ձեռնտու է վարձու աշխատողների 0,3%-ին։ Զգալի թեթևացում չեն ունենա նաև 200,000 դրամից պակաս ստացողները։ Համահարթ եկամտահարկին անցնելու ջատագովները պնդում էին, թե այս կերպ կարող են խթանել ներդրումները, սակայն համաձայն Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի տվյալների 2019 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների ստացումների եւ մարումների տարբերությունը կրճատվել է 47%-ով, կազմելով 32,6 միլիարդ դրամ։ Սա նշանակում է, որ ներդրողներին ոգեշնչում է ոչ թե հեղափոխական ոգին, այլ քաղաքական եւ տնտեսական կայունությունն ու կանխատեսելիությունը։ Եվս մեկ կարևոր հանգամանք, ըստ ոլորտի պատասխանատուների, բյուջեի կորուստը համահարթին անցնելու արդյունքում կազմելու է 27,5 միլիարդ ՀՀ դրամ, որը փորձ է արվելու կոմպենսացնել անուղղակի հարկերի բարձրացմամբ, բեռը տեղափոխելով հասարակության բոլոր խավերի, ներառյալ սոցիալական խոցելի խմբերի վրա։ Սոցիալական անարդարությանն ուղղված չլինելը շատ ավելի ցայտուն երևում է, երբ հարցը դիտարկում ենք հիպոթեկային վարկով ձեռք բերված բնակարանների համար եկամտահարկի վերադարձի լույսի ներքո։ Նշենք, որ անմիջապես կառուցապատողից բնակարանի ձեռքբերման կամ բնակելի սեփական տան կառուցապատման համար ստացած հիպոթեկային վարկի սպասարկման տոկոսագումարների չափով ֆիզիկական անձինք հետ էին ստանում եկամտահարկի գումարները։ Գործընթացը սկսվել է 2015 թվականի հունիսից եւ կիրառելի է եղել 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո ստացած հիպոթեկային վարկերի համար։ Վերադարձմանը ենթակա գումարը 2019 թվականին կազմել է 8 միլիարդ դրամից ավելի, գերազանցելով 2018 թվականի ցուցանիշը 68,9%-ով։ 2019 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ գործընթացում ներգրաված անձանց թիվը կազմել է 7152, ներառյալ համավարկառուները։ Այս թվականակը 2018 թվականի տարեվերջի համեմատ աճել է 77,9%-ով։ Նախորդ տարի վարկառուների եւ համավարկառուների թվի աճը պայմանավորված է նրանով, որ 2019 թվականին գործընթացներում ներգրավված անձանց եկամուտները սկսել են որոշակի զիջել նախորդ տարիներին գործընթացում ներգրաված անձանց եկամուտի մակարդակին։ Պարզ մարդկային լեզվով ասած, մարդիկ սկսել են ավելի քիչ գումար վաստակել, սակայն որոշելով չհրաժարվել բնակարան ձեռք բերելու մտքից, համատեղ սեփականության համար սկսել են նաեւ համատեղ ներդրումներ իրականացնել։ Սոցիալական բնակարանաշինությունը կարևոր է ոչ միայն հասարակ քաղաքացիների համար, այլ տնտեսության համար ընդհանրապես։ Շինարարական բումի տարիներին 2000-ականների սկզբին այս ֆոնին նույնիսկ դադարեց արտագաղթը եւ սկսվեց ներգաղթ։ Այդ տարիներին տնտեսության ակտիվությունն աննախադեպ էր ինչպես ոլորտային առումով, այնպես էլ ներդրումների։ Ի դեպ, ներդրումների առումով շինարարության ոլորտը զգալի նշանակություն ունի։ Վերադառնալով մեր օրեր, ստացվում է, որ եկամտահարկի համահարթեցումն առաջացնում է մի շարք խնդիրներ, ինչպես ոլորտների համար, այնպես էլ տնտեսության։ Այն նաև չի նվազեցնում Հայաստանի բնակչության բևեռացումն ըստ եկամուտների ցուցանիշի։ Այնուհանդերձ, ինչ փոխհարաբերության մեջ են եկամտահարկն ու շինարարության այսքան կարևոր ոլորտը, խոսենք մասնագետի հետ։ Եկամտահարկի եւ շինարարության ոլորտի փոխկապակցվածության եւ կառուցապատողների որոշ խնդիրների վերաբերյալ կզրուցենք ՊԵԿ նախկին փոխնախագահ եւ իրավաբան Արմեն Սաքապետյանի հետ։ Բարև ձեզ, անհանգստություն կա, որ շինարարության ոլորտում որոշակի դանդաղում կնկատվի, արդյոք տեղին է այս անհանգստությունը եւ ինչ կասեք այս մասին։ Ողջունում եմ, շնորհակալություն հրավերի համար, որպեսզի մենք կարողանանք վերլուծել եւ եզրակացություններ կատարել այս հարցի վերաբերյալ, կարծում եմ ճիշտ կլինի, որպեսզի մենք մի փոքր պատմական ակնարկ կատարենք եւ հասկանանք, երբ սկսեց այս ծրագիրը, մասնավորապես հիպոթեկային վարկերի տոկոսների փոխհատուցման համակարգը երբ ներդրվեց եւ որոնք են դրա պատճառները եւ նպատակները։ Ինքը համակարգը ներդրվել է 2015 թվականի վերջից, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսվանից, եւ նպատակն էր, որպեսզի
բոլոր այն գործարքները, որոնք որ տեղի են ունենում անշարժ գույքի շուկայում, դրանք ձևակերպեն իրական գներով, որը իր հերթին կբերեր արդեն տնտեսական մուլտիպլիկատիվ էֆեկտի։ Թվերով եթե ներկայացնեմ, մոտավոր թվերով կներկայացնեմ, 12-ից 15 թվականների ընթացքում կառուցապատման ոլորտում 1 քառակուսի մետրի իրացման գինը հարկային մարմիններին ներկայացվում էր $400-ից $500, մինչդեռ բոլորիս հայտնի որ բնակարանները վաճառվում են 1000, 1200, 1500։ Իհարկե ՊԵԿ-ը որոշակի վարչահարություն իրականացնում էր, բայց դա բավարար չէր, որպեսզի իրավիճակը շտկվեր։ Այս գործիքով որոշվեց ստեղծել մի այնպիսի միջավայր, որպեսզի քաղաքացիները իրենք շահագրգռված լինեն կառուցապատողներից բնակարաններ գնելիս ձևակերպեն իրական գներով։ Հետևաբար դրա մուլտիպլիկատիվ էֆեկտը արդեն պետք է երևար տնտեսության մեջ, այսինքն օրինակ ցեմենտ արտադրողը այլևս չէր կարող առանց թղթի ցեմենտ վաճառել, լուսամուտ արտադրողը չէր կարող եւ այս բոլոր գործընթացի մասնակիցները ուղղակի պետք է փաստաթղթավոր էին։ Թվաբանական իմաստով 2015 թվականին վերադարձվել է շուրջ 300 միլիոն դրամի եկամտահար քաղաքացիներին, 16 թվականին մոտ 1.5 միլիարդ դրամ, 17 թվականին շուրջ 3.5 միլիարդ դրամ, 18 թվականին շուրջ 6.5 միլիարդ դրամ, 19-ին արդեն խոսում է 8 միլիարդ դրամի մասին։ 8.5 միլիարդ դրամի մասին է խոսքը եւ եթե մենք նայենք, ապա ապագայի վերաբերյալ կարող ենք նույնիսկ կանխատեսումներ անել, կանխատեսում կա որ այս տարի կլինի 20 թվականը կլինի 12-ից 13 միլիարդ եւ մինչեւ 23 թվականը կհասնի 25 միլիարդ դրամի։ Բնականաբար պետության կամ լիազոր մարմինների մոտ առաջանում են անհանգստություններ, որովհետև պետք է գնահատել ինչքանով էր էֆեկտիվ այս ծրագիրը։ Ամբողջ անհանգստությունները գալիս են սրանից, թե ինչպես կգնահատի պետությունը այս ծրագրի արդյունավետության տեսանկյունից։ Եվ ինչպես կարող է պետությունը գնահատել ձեր գնահատմամբ, որպես նաև կառուցապատող, արդյոք արդյունավետ է եղել այս ծրագիրը եւ ինչպիսի տեղաշարժ է առաջացրել նաև տնտեսության մեջ։ Որպեսզի մենք հասկանանք եւ գնահատենք արդյոք նպատակին հասել ենք թե չէ կամ այս ծրագիրը պետք է շարունակվի թե ոչ, նախ պետք է հասկանանք պետությունը այս ծրագրի միջոցով վարում է սոցիալական թե տնտեսական քաղաքականություն։ Այո։ Եթե վարում է սոցիալական քաղաքականություն, այսօր շեմ է սահմանված մինչև 55 միլիոն դրամ, ապա պետք է հասկանանք մեր ազգաբնակչության որ խավն է կամ որ շերտն է կամ այդ աղքատության մակարդակում գտնվող որ հատվածն է, որը որ հնարավորություն ունի 55 միլիոն դրամի բնակարան գնելու։ Այսինքն սոցիալական տեսանկյունից ես գտնում եմ որ 55 միլիոն դրամը իրականում բարձր է, որովհետև սոցիալական բնակարանաշինության շրջանակներում միջին բնակարանի գները տատանվում են 20-ից 30 միլիոն դրամի սահմաններում, սա Երևանի արվարձաններում գտնվող բնակարանների մասին է։ Իսկ եթե տնտեսական տեսանկյունից ենք նայում, ինչ տնտեսական էֆեկտ է սա տալիս, ապա միանգամից ասեմ, որ տնտեսագիտության մեջ, իհարկե ես մասնագիտությամբ տնտեսագետ չեմ, բայց գիտեմ, որ սովորաբար պետությունը արտոնություններ է տալիս ավելի շատ արտահանման ոլորտի տնտեսվարողներին, որպեսզի խթանի արտահանումը։ Չնայած կան կարծիքներ, որ շինարարության ոլորտը ինքը նույնպես համակարգաստեղծ ոլորտ է տնտեսության զարգացման տեսանկյունից։ Հետևաբար պետք է արդեն մենք գանք թվաբանությանը, թե մեկ շնչի հաշվով պետությունը ինչքան արտոնություն է տալիս։ Քանի որ կա սահմանափակում, որ 1.5 միլիոն դրամ առավելագույն գումարն է եռամսյակի ընթացքում փոխհատուցվող գումարները, ապա մենք կարող ենք սենց հաշվել միջինով, որ 1 միլիոն դրամ եթե եռամսյակում մեկ քաղաքացին գումար է հետ ստանում, ուրեմն տարեկան պետությունը մոտ 4 միլիոն դրամի արտոնություն է տալիս մեկ ընտանիքի։ Այո։ Հիմա եկեք ոլորտային նայենք, տեսնենք պետությունը էլ որտեղ է մեկ ընտանիքին տալիս 4 միլիոն դրամի, այո, արտոնություն կամ փոխհատուցում, չենք գտնի մենք դա։ Այսինքն այս տեսանկյունից, այո, գումարների մեծանալը, բյուջեից վերադարձվող գումարների մեծանալը իրականում վերանայման անհրաժեշտություն է տալիս ֆինանսների նախարարությանը, էկոնոմիկայի նախարարությանը եւ ինչու՞ չէ նաեւ պետեկամուտների կոմիտեին։
բայց սոցիալական խնդիրը շարունակում է առկա մնալ եւ նաեւ հիշենք, որ 2000-ականներին Հայաստանում շինարարական բում սկսվեց եւ այս շինարարական բումի ֆոնի վրա նաեւ արտագաղթը կարելի է ասել կանգնեց, արդյոք նման սոցիալական անվան տակ իրականացվող նախագծերը պետական չեն կարող ստեղծել նաեւ նման նախադեպեր եւ հնարավորություններ, որպեսզի այլ ոլորտներում նույնպես տեղաշարժեր գրանցվեն։ Այո, շինարարությունը, ինչպես նշեցի, շատ կարևոր ճյուղ է մեր տնտեսության մեջ եւ կարծում եմ, որ ուղղակի միանգամից վերցնել եւ դադարեցնել այս ծրագիրը կարող է մեծ խուճապ եւ մեծ խնդիրներ առաջացնել նաեւ կառուցապատողների մոտ։ Ես առաջին մասում խոսեցի բնակիչների կամ պոտենցիալ գնորդների մասին։ Կառուցապատողներն էլ կարևոր են։ Այո, կառուցապատողների մոտ կարող են խնդիրներ առաջացնել եւ շուկայում ուղղակի այդ աշխուժության նվազեցումը կբերի այդ ոլորտում մի շարք կազմակերպությունների սնանկացմանը կամ խնդիրների առաջացմանը։ Հետևաբար պետությունը նմանատիպ քայլ անելուց առաջ ես կարծում եմ, որ պետք է գնահատի եւ այս կողմը խնդրի եւ մյուս կողմը եւ գտնի այնպիսի լուծումներ, որ իրականում այդ հետ վերադարձվող գումարները սոցիալական արդարության տեսանկյունից ճիշտ բաշխվեն։ Այո։ Եվ մյուս կողմից կառուցապատողների մոտ չառաջանան խնդիրներ եւ որպես տնտեսության ճյուղ կառուցապատումը, բնակարանաշինությունը կամ շինարարությունը զարգանա։ Վերջին ցուցանիշներով 2019 թվականին համավարկառուների թիվն է զգալի աճել, իհարկե շատ ավելին, քան վերադարձվող գումարը, սա նաև կարող է նշանակել, որ մարդիկ ուղղակի ընտանյոք հանդերձ են արդեն գնում կատարում, համատեղելով իրենց եկամուտը։ Այս պարագայում ամեն դեպքում եկամտահարկի հետ վերադարձի խնդիրը կարող է առաջացնել սոցիալական անարդարության բավական հստակ շեմ, թե ոչ։ Այս վիճակով այո, ես բերեմ մի վիճակագրական թիվ, որ մոտավորապես մեկ շենքի հաշվարկով ասեմ, որտեղ կա օրինակ 100 բնակարան, այս 100 բնակարանի շուրջ 70%-ը գնում են այն մարդիկ, ովքեր ուղղակի նպատակ ունեն անտոկոս վարկի միջոցով դառնալ բնակարանի սեփականատեր, այսինքն այստեղ սոցիալական խնդիր չի լուծվում, մարդիկ ունեն բնակարաններ, բայց եկամտարկի հետ վերադարձի նպատակով ձեռք են բերում երկրորդ կամ երրորդ բնակարան։ Ինչ զարգացումներ եք ակնկալում, որ կլինի եկամտահարկի հետ վերադարձի եւ շինարարության ոլորտի այս զուգահեռ աշխարհներում։ Հաշվի առնելով իմ մասնագիտությունը, ես հետաքրքրված եմ այս հարցով եւ բազմիցս հետաքրքրվում եմ իմ գործընկերների կամ մասնագետների շրջանակներում ինչ է սպասվում։ Կարծում եմ բոլորին հետաքրքրում է այս հարցը եւ ըստ իմ տեղեկությունների մինչեւ 2022 թվականի սկիզբը որևէ փոփոխություններ չեն լինելու այս համակարգում, սակայն այս ընթացքում քննարկումներ են լինելու համակարգի փոփոխությունների եւ էֆեկտիվության բարձրացման շուրջ։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների 2022 թվականին, երբ որ կմտնի արդեն հարկային դաշտում ֆիզիկական անձանց անհատական հայտարարագրման համակարգը, ապա վճարվող տոկոսները կարող են նվազեցվել այս եկամուտներից եւ չհարկվել։ Ես բերեմ մի օրինակ, եթե այսօր ես հետ եմ ստանում 170,000 դրամ իմ եկամտահարկի դիմաց վճարված տոկոսների մասով գումար, ապա փոփոխություններից հետո իմ աշխատավարձից կնվազեցվի այդ 170,000 դրամը, այսինքն չի հարկվի 23%-ով եւ տարբերությունը կհարկվի։ Այսինքն վերադարձվող գումարի բեռը կնվազի պետության համար մոտավորապես 5 անգամ եւ քաղաքացին 5 անգամ ավելի քիչ գումար կստանա պետությունից։ Ամեն դեպքում կարծում եմ, որ սա շատ կարևոր խնդիր է, որովհետեւ ունի եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ կառուցապատողների ոլորտում հանդիսանում է շատ կարևոր հարց եւ ցանկացած փոփոխություն ուղղակի պետք է քննարկվի եւ կառուցապատողների, եւ բանկային համակարգի, եւ լայն շրջանակների հետ։ Շնորհակալ եմ, պարոն Սաքոպետյան։ Շնորհակալություն։ Եկամուտները չեն ավելանում, աղքատները չեն հարստանում, իսկ հարուստները ստանում են հնարավորություն ավելի շատ օգտվել հնարավորություններից։ Մի խոսքով, խառն ենք մենք ու մեզպես խառն է մեր տնտեսությունը։ Իսկ տնտեսությունը կանոններ է սիրում, որpիսի մեզ ոչ թե գովազ ցուցադրեն, այլ իրական տնտեսական շարժ, նաև սեփական գրպանի պարունակության վրա։ Կհանդիպենք։